առաջ մենք առանձնապես շրջապետի թմրանյութերի իրացման եւ ներկրման դեպ բացահայտեցինք, քրեական ոստիկանության գլխավոր մարտության օպերատիվ տեղեկությունները ստացել, որ Երևան քաղաքի երկու բնակիչներ պետք է մաքսանել ճանապարհով թմրանյութերից են Հայաստան, եւ մենք ձեռնարկել ենք կարծ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում համատեղ Սյունիքի մարզային վարձան երկու քաղաքացիներին հայտնաբերեցին և նրանց ավտոմեքենայից խուսակցությամբ հայտնաբերեցին առանձնապես ոչ չափի տարբեր տեսակի թմրանյութեր. 13 կիլոգրամ, որից մոտ 5 կիլոյի չափ կրիստալ, հերոին, ափիոն, հաշիշ տեսակի թմրանյութեր. Իհարկե, տեսեք, այդ լաբորատորիաները մենք ունենք բացահայտման դեպքեր, և անցած տարի Գառնիում ունեցանք, Երևան քաղաքում ունեցանք բացահայտման դեպքեր, կամ, բայց հիմնականում բուսական ծագում ունեցողների, այսինքն մարեկվաննա տեսակի, որ մարզերում է տարածված, հիմնական Երևան քաղաքում և մոտակա մարզերում։ Թերանյութի ապօրինի շրջանառության հետ կապված նաև մենք 2023 թվականին քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում բացեցին համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի բաժին, ունենք բավականին արդյունավետ աշխատանք և մենք նախատեսել ենք այս բարեփոխումների շրջանակներում դարձնենք վարչություն, համալրենք նոր կադրերով նոր մասնագետներին։